Հարգելի հետևորդներ, ես այս պահին շարունակում եմ աշխատանքը Կիրանցում, այստեղ մեզ գյուղացիները հրավիրել են, իրենք քիչ առաջ քննարկում են ունեցել ու եւ հայտարարություն են ցանկանում անել, հիմա կլսենք նրանց։ Հարգելի դեմներ, եւ հանդես եմ գալիս Կիրանցի որոշակի մասի կողմից հայտարարելով բոլոր մեր մասամբ ներկայ է եւ ցանկանում ենք այսպիսի հայտարարություն անել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եւ համայն հայրենիքը։ Մենք սուն հայտարարության տակ ծրագրող իրանցիներս հայտնում ենք, որ համաձայն չեն այս անօրինական սահմանազատմանը, որի հետևանքով Ադրբեջանն է անցնում Հայաստանի Հանրապետության պատկան տարածքներ, իրանցիների սեփական հողամասեր եւ շինություններ։ Կառավարությունը սկսել է փոխհատուցումներ հատկացնել հողամասերի եւ շինությունների համար։ Այս գործողությունը դիտում ենք Հայաստանի Հանրապետության տարածքի ապօրինի օտարում Ադրբեջանի հողի վաճառք։ Սա պետական դավաճանություն է։ Ուստի ներքո ծրագրողներս ընտանիքի անդամներով հանդես հրաժարվում ենք ցանկացած փոխհատուցումից։ Այսքանը։ Քանի անձ է ստորագրել։ Այս պահին 31 անձ ստորագրել է իրանց ընտանիքի բոլորական բազմանդամ եւ ընտանիքներ, դե չգիտեմ։ Դրանից քանիս ունեն գույք, դրանից քանիս ունեն կադաստրով, այսպես հա հաստատված գույք։ Այստեղ տեսեք, այստեղ ոչ բոլորն են, բայց ուզում են միゃ ճշտում անել։ Ունեն կադաստրով այստեղ 9 սեփականատեր կա, բայց ուզում եմ մի բանի ուշադրության վրա հրավիրել ձեր ուշադրությունը։ Այդտեղ գտնվում են նաև համայնքապատկան հողամասը, որը դեր սեփականում շնորհած չի։ Այդ բոլորը դիտում ենք որպես դա մեր սեփականություն, մեր հայրենիք եւ մեր սեփականություն։ Եվ վերջապես, եթե իմ հորոխոր որդու կամ եղբոր որդու հողամասը որ անցնում է, ես դիտում եմ, որ այդ հողամասը նաև իմն է։ Միոսպես Հայաստանի Հանրապետության տարածքն է։ Դա ոչ միայն իրանցիները, նաև համայն Հայաստանի քաղաքացիները։ Այսինքն դուք կարծում եք, որ կարևորը այստեղ անվտանգությունն է, անվտանգության հստակ երաշխիքներ չեն տրվում։ Իհարկե, մենք դա բոլորը նշել ենք, որ այստեղ անվտանգության երաշխիքներ, դրանք բոլորը նշում ենք։ Այս սրա ես մի քիչ ուզում եմ ուշադրություն հավելել վերջին տողերին։ Իրանցիների որոշակի մասը հրաժարվում է ցանկացած փոխհատուցումից։ Հիմա գնում եմ, դուք գիտեք, դեղակեք, որ գնում այդպեսի գործընթաց խոստացել են փոխհատուցումներ հանկարծ։ Մենք հրաժարվում ենք, դա դիտում ենք որպես օտար երկրին հողի օտարում, հողի վաճառք անօրինակ։ Անդրանիկ ջան, մենք նաև լրագրողներով այդ դիմումի տեքստին ենք ծանոթացել։ Այնտեղ ասվում է, որ փոխհատուցում ենք ընտրում, ինչի դիմաց մի մոտավորապես հրաժարվում ենք բոլոր իրավունքներից։ Նախ գյուղացիներին բացատրել են, սա ընդհանրապես ինչ փաստաթուղթ է։ Մեզ մասին չէ։ Նոր եթե գնում են դրա հետևից, նոր բացատրում անդեղ։ Դե մարսպետանից իհարկե եկել են մասնագետներ, նրանք որ դիտեց կտալիս։ Այսինքն ինչ թուղթ է, ինչ փաստաթուղթ է։ Ինչ են ասում։ Որպես հրաժարվում այդ մարդը, եթե այդ տվյալ կադաստրային կոդով հողամասից հրաժարվում, սա նա փաստաթուղթ է։ Այսինքն ոչ մի գույքային եւ գիտեմ ինչ իրավունքներ, այդ չեն ծեքստում, չի չտրել նկարավորում ունեն։ Տեքստին մենք ծանոթացել ենք, հա, դե բայց դա իրավական ինչ բան ունի գյուղացիներին բացատրել։ Ես գիտեմ, ես իրավաբան չեմ։ Ես իրավաբան չեմ, ես մենք դիտում ենք որպես մեր սուտ, ասենք, բարոյական տեսակետով նայում ենք։ Իրավաբանական ես չգիտեմ ինչքանով է դա հիմնավորված եւ ճիշտ։ Այսինքն կան նաեւ դիրքերի խնդիրը։ Իհարկե, բացի դրանից, ասենք, անվտանգության խնդիրը, մասերը, որոնք կան, դրանք մտնում են գյուղի մեջ։ Այսինքն դուք չեք ուզում, ես ճիշտ եմ հասկանում, դուք չեք ուզում, որ այսպես հա անվտանգության հարցը, հայրենի հողերի օտարման հարցը դառնա մի քանի գույքի փոխհատուցման հարց։ Այո, դա դիտում ենք որպես վաճառք, այդ վաճառքին համաձայն չենք, հասկանում եք, դա վաճառքը չի կատարվում Հայաստանի քաղաքացիների մեջ, քաղաքացիների մեջ։ Այսինքն դուք ոչ թե ձեր գյուղացիներին եք ինչ-որ մի բան ասում, այլ կառավարությանը, որը ապօրինի գործընթացը իրականացնում։ Մեր գյուղը միշտ համերաշխ է, միշտ այդ որոշումները միշտ իրար հետ համաձայնվել է, գյուղացին ոչ մեկը մեղադրելու բան չունի։ Այդ կառավարության առած հանդես մարսպետանի, ամեն դեպքում նրանք են։ Այսինքն ինչի՞ պիտի գյուղացին խնդրի փոխհատուցում, եթե իր գույքը օտարում են։ Այդ
Սա է հարցը։ Իրա ցանկությունով չի վերջապես պետք էլ դնել։ Իրա հողի արխիվաճարը իրա ցանկությունով պետք է։ Այսինքն դուք նաև մտահոգություններ ունեք, որ նույնիսկ տարիներ հետո, եթե այսպես գնա, փորձեն այսպիսի մեթոդներով օրինականացնել, հա, կասկածելի մեթոդներով օրինականացնել, այլ բողոքարկելու հնարավորություն, ետ բերելու հնարավորություն չի լինել։ Հիմա ես տեսեք, հիմա այսպիսի կառավարությունից ամեն ինչ է սպասում։ Չեմ կարող ասեմ, տարիներ հետո ինչ կարող։ Ժողովուրդ ավելացնելու բան ունի։ Իս ժողովրդից ով կա հենց հողակտորի սեփականատեր հիմա նստած այստեղ։ Ավալյան Կարեն, Ավալյան Ռոբերտ, Ավալյան Հենրիկ, Ռուդի, Պետրոս։ Որոշ հողատերերն էլ էս պայմանը, Դավիթը, ինչ առաջ էր այն դնացին, ամեն դեպքում մի գործով զբաղված էր, ամեն դեպքում։ Այսինքն, բայց ստորագրությունները կախնդրում եմ նա։ Լավ, իսկ այդ դիմում տեքստին, որ մենք ծանոթացել ենք, դուք հասցրել եք, գոնե գիտեք, չէ՞, դա ինչի մասին է։ Բոլորը իհարկե քննարկելով են այդ տեքստն արել։ Չէ, այս տեքստը չէ, այդ բանի, այդ փոխադրության տեքստին, որ մենք տեսնում ենք դրանից։ Դե ճիշտ ասած, ես անձամ ուղղակի մի հատ նկարով եմ ծանոթացել, ես անձամ հողատեր չեմ այդտեղ։ Իսկ հողատերից ո՞վ է ծանոթացել այդպես, որ դիտի, ենթադրեմ բոլորը գիտեք։ Այսինքն ծանոթանում են միայն նրանք, ովքեր համաձայնում են, այսպես է, հա՞։ Դե եթե հրաժարում են, տեսեք մի բան ասեմ, հրաժարում ենք էլ ոչ մի բանի տակ չի ուզում ենք, էլ ոչ մի բան չի ուզում, հրաժարում եվ է։ Մենք լրագրողներով ենք դա հրապարակել, այսպես տարածել, հարցեր չի առաջացել գյուղացիների մոտ, թե սա ինչ փաստաթուղթ է, որովհետև օրինակ կառավարության մի որոշման հաղում արվում, որը կառավարության կայքում դեռ չկա այդ օրվանքում, դեռ չկա։ Սա հարցեր չի առաջացնում ձեր մոտ, սա ինչ ինչ առաջացնի, հա, դենում եք ավելի շատ։ Այսինքն ձեզ համար, բայց ինչպես ես հասկացա, դա էլ է երկրորդական կարևորը, որ գյուղում ադրբեջանցիներ չհայտնվեն։ Ամեն դեպքում այդ իրավական ճշգրտության խնդիրը է։ Ես չգիտեմ, դեպքում փորձենք արդեն իրավաբանների հետ աշխատել, հասկանում եք ոնց, Ռոբերտ ջան, մենք պետք է իրավաբանների հետ աշխատենք, ոչ մեկը իրավաբանական պրոֆեսիոնալ։ Ես ներողություն եմ խնդրում։ Ես ներողություն եմ խնդրում։ Ես ներողություն եմ խնդրում։ Դե փորձելու եք ամեն դեպքում մենք ամեն միջոցի, որը թույլ է տալի օրենքը, օգտագործելու ենք մեր շահերը պաշտպանելու։ Ներողություն, դուք պատկերացնում եք, երբ արդեն տեսնեք, հա, ադրբեջանցիներին գյուղի տարածքում, որտեղ փուլային է ըստեյության կատարվում այդ գործընթացը, ինչ է լինել, օրինակ, մարդիկ պատրաստ են, թեկուզ հենց այդ տեսարանին, այդ, այսպես ասեմ, պատկերին պատրաստ են։ Չէ, չեմ կարծում։ Ասում են ճանապարհը բավարար է անվտանգության համար, այստեղ եկել էին գնել Սանասյաններ նման հայտարարություններ անում, նոր ճանապարհը անվտանգության երաշխիքը։ Ոչ մի երաշխիք չկա, դե նոր ճանապարհը որ սարքվում է, էլ կամուրջին կբացամալիա, որ իրանց սահմանանում նույն անվտանգ ճանապարհը։ Դուք ինչ հողակտոր ունեք։ Ես հողակտոր չունեմ, բայց ես ինձ համարում եմ այդ հողակտորների փայատերներից մեկը, որովհետև ես մասնակից եմ եղել այդ ամեն ինչին 90-ականներին, ես կորցել եմ եղբայրներ այս հողերը պահելու համար, ես շատ խստիձով չեմ ուզում, ես այս փոխադրություն բառը ես լսում չեմ ուզում։ Հա, այսինքն ես ճիշտ եմ հասկանում, դուք չեք ուզում, որ հայրենի այսպես հողին վերաբերող հարցը վերածվի մի քանի գույքի փոխհատուցման հարցի։ Իհարկե, շարունակում ենք ուղիղ հարցակումը։ Դուք տեսնում եք, այստեղ մարդիկ ասում են, որ որևէ գյուղացու չեն քննադատում, ով համաձայնում է փոխհատուցման, բայց միևնույն ժամանակ նշում են, որ կառավարությունը չի կարող այս հարցը, հայրենիքից հողեր տարելու հարցը դարձնել ընդհանմենը գույքի փոխհատուցման հարց, որովհետև այստեղ որևէ մեկը հաշ չէ այն մտքի հետ, որ գյուղում տեսանելի են լինելու ադրբեջանցիներ։
ասեմ ավելին անիջանստեմ ոչ բոլոր են ստեմ ներկա, որև է ասենք ինչ կամարգորդուք ստետեմ մեկ, ավելին է ավելին, ոչ բոլոր են ստեղ աշխատանքի չտեմ արիթերի բերումով ստեղ ներկա չեն գտնում, բայց մեծամասան հեզ գյուղի կիրացեցի մեծամասան ու ավելի շատ, համաձայն մերս կառավարության ոչ մի ապօրինի որոշումը ոչ մեկը ոչ համաձայն է, ոչ էլ ցանկանում եմ, որ դանգը լսեն, որևէ մեկի առաջարկը է, վերաբերյալ որևէ մի հատ սանտիմետր հողի մասին։ Այսինքն անկախ նրանից անձը հող ունի թե չունի, ինքը հանդիսանում է այստեղի բնակիչ, չունի հստակ անվտանգության երաշխիքներ, սա եք ասում։ Միանշանակ։ Ու բացի այդ, որ այդ գյուղացիներին, որը որ այդ հողերի մասին փոխհատուցում են անում եւ այլն գումարներ են առաջարկում, ունեն գաղտնիություն, որը որ պահպանում է ժողովրդի կողմից, իրանք պահպանում են, չեն ուզում այդ ժողովուրդը իմանան ինչ գործողություն է կատարվում, ինչ հիմար է փոխհատուցումը ստար, ինչ հիմար է փոխհատուցում, ինչ հիմքերի վրա, կամ փաստաթղթեր, որ ազգային անվտանգության գործընթացն է, որը որ է ժողովուրդը տեղյակ չի, դաժե այն մարդը չի տեղյակ, որը որ դաժե ստորագրել է այդ համաձայնությունը տվել է, ինքը լիարժեք չգիտի, ինչ գործընթաց է, ինչ գործողություն է կատարվում ու ինչ հիմար է փոխհատուցում, դա խիստ գաղտնի է, որ ժողովրդին անտեսանելի ու շատ կասկածելի է թվում ամեն ինչ։ Այսինքն դուք կարծում եք, որ մեկընդ միշտ փակում են հողերը հետ բերելու այսպես հնարավորությունը, առնվազն իրավական ճանապարհով։ Կան հողատներ, որոնք որ մարդկանց հարցնում են, իրանք չգիտեն, իրանք ասենք, հա, այս բանի մար հրաժարվում ենք, խնդրահարություն ենք լինում մեզ գումար հատկացնել մեր հողից հրաժարվելու համար, բայց կան բուն բաներ մեջը, որը որ ժողովուրդը տեղյակ չի։ Մենք դա բոլորը կներկայացնենք փաստաթղթերով, օրինական ամեն մի այն, որը որ ստեղ գրել եմ ու ստորագրել է, դա լիարժեք է, ստեղ ոչ մի սուտ բան չի կարող անի, ստեղ որևէ մեկի անուն ստեղ ոչ գրվել, ոչ ստորագրվել է, բոլորը, որը որ այս ամեն ինչին դեմա, այս փաստաթղթերը հենց անձապ իրանք ձեռով գրել եմ ստորագրել եմ, ամենքը ես եմ, իմ առուններ կա, իմ ծնողներ։ Այսինքն դուք հողատեր եք։ Ես համաձայն չեմ, որ փոխհատուցումով ինչ որ մեկը փոխեցնի ու իմ հողը տա։ Ձերը հողակտոր է։ Հողակտոր չի, մեծ հողա, իմը մեծ հողա։ Ես ներողություն եմ խնդրում, ձեր գույքի հետ կապված էլ, հա, երեք տեսանք նաև ինչ եղավ, կարող է կառավարությունը այս հարցը, այսպես ասեմ, հա, դարձնել ընդամենը գույքի փոխհատուցման հարց։ Ես չունեմ, որովհետև այնտեղ դիրքերի խնդիր էլ կա, մենք գիտենք։ Դա մեր հողն է, ես փոխհատուցում չունեմ ուզում, եղել չեմ պատրաստում, ես իմ հողը տամ, ես չեմ պատրաստում հող տամ, իմ սեփականությունը ու իմ եղածը դրած է, թողեն ընդեղել մնա, ուրիշ բան չեմ ասում, թողեն մնա իմ տարածքում, իմ սեփականությունը։ Բայց այս ընթացքում ո՞նց է եղել, ով է եկել են ձեզ, մոտեցել են, փորձել են համոզել կամ խոսել, ի՞նչ արել։ Ոչ մեկը չի կարող ինձ համոզել։ Բայց այդ խոսակցությունը… Երեք օրինակ համոզում էին, որ գույքը չայրեք։ Հա, չէին համոզում, չէին թողում։ Չթողեցի որ այդ։ Այսինքն մարսպետ է եկավ այդ փոխհատուցումների թեման այդ տեղի։ Ես չեմ լսել մարսպետի, ես չեմ կարող ասել։ Ես ճիշտ եմ հասկանում, մարդկանց այստեղ հետաքրքրում է առաջին հերթին անվտանգության հարցը եւ ինչպես հասկանում եմ ձեր ձևակերպումներից, դուք պատրաստ չեք կամ չեք հավատում, որ Ադրբեջանը գնալու է խաղաղության ճանապարհով։ Սպասում եք իրենց կողմից սադրանքների, հա, սա է ձեր մտավախությունը։ Մետել Ադրբեջան խաղաղություն չի ուզում ու չի էլ ուզելու։ Երբեր նա խաղաղություն ոչ ուզելա, ոչ էլ կուզի։ Եթե խաղաղություն ուզենող պետություներ, փոխզիջ բանկիներ, Տրասն ու Կամուրջը կմնար։
Եթե չի մնա, ուրեմն չի ուզի։ Այսինքն գյուղացու որևէ խնդրանքի ընդառաջ չեն գնացել։ Չէ։ Եթե այդ չի ուզը, ուրեմն չի զիջը, ուրեմն նախարարություն չի ուզի։ Եվ դիրքերի հետ կապված էլ, արդեն դիրքերում էլ։ Ես զինվորական եմ, ասի դիրքերը։ Այսքան է հարգելի հետևորդներ, հիշեցնեմ, մեզ այստեղ հրավիրել են գյուղացիները, իրենք ասելիք ունեին և 30-ից ավել անց ստորագրել էր փաստաթղթի տակ, որ այս գործընթացները սահմանազատման և սահմանագծման համարում են ապօրինի և նրանք նշում են, որ կառավարությունը չի կարող այս հարցը դարձնել ընդամենը գույքի փոխհատուցման հարց, որովհետև այստեղ թշնամուն վերաբերող հարցը և իրենք չեն հավատում, որ Ադրբեջանը պատրաստ է խաղաղության։ Ես նշեմ, որ թեև 30-ից ավել անձ է ստորագրել փաստաթուղթը, բայց այստեղ նշում են, որ նրանց ընտանիքի անդամները ևս համակարծիք են։ Այսքանը, շնորհակալ եմ մեզ հետևելու համար։